Այդ ինչ ես արել, որ միստր Պիկը զայրացած է քեզ վրա։ Ես նրան վաճառել եմ մի շատ թանկարժեք գորգ, որը պատրաստված է ժանտաքիսի մորթուց, ոչի մասից։ Ոնց ես հաջողացրել այդպիսի բան անել։ Mr. Big, Senior, sa parzapes... Ay! Sa parzapes tiri matatsyun e. Du aran zaraveri yekel es aghchikas harsaniki yorov. Chishn asats menk aystegh mer kamkov chenk yekel, Senior. Havatasek, yes nunis chigiteyi vor da zer limuzinn e. Aravel yevs teghek chigi zer aghchika harsaniki massin. Yes vastayel em kez Niki, yes entunel em kez im tun, kez et hats em kisel. Տատիկը քեզ համար թխվածք էր պատրաստում, և ինչով դու ինձ փոխհատուցեցիր, գորգով, պատրաստված ժանտաքիսի մորթուց, ոչի հատվածից, դու վիրավորեցիր ինձ, դու վիրավորեցիր տատիկիս, ում ես հուղարկավորեցի այդ գորգի մեջ. Ես քեզ ասել էի, որ մոռանաս այս տան ճանապարհը, իսկ դու նորից հայտնվեցիր այստեղ, այս... Դու ես, ծաղրացու, այս ինչ հանդերցանք է։ Սինյոր, ես ոստիկա... Համր է, նա համր է, այս համրը չի խոսում, դու չես կարող խոսել, եթե համր ես։ Ոչ, ես ոստիկանությունից, հնդրում եմ Էմի ջրասամունցին, ես գիտեմ, որ նա նստել է ձեր լիմուզինը, այպես որ վախեցրեք ինձ ինչքան ուզում եք, միևնույնն է, ես կպարզեմ, թե ինչ է տեղի ունեցել, ես ձեզ խոսք եմ տալիս։ Այդ դեպքում հնդրում եմ փոխանցես բարևներս, իմ հանգուցյալ տատիկին։ Սարեցրեք! Չէ, ես ոչ ինչ չեմ տեսել, ես ոչ մեկին չեմ ասի։ Չես էլ կարող։ Բաց թողեք ինձ։ Պետք չի, եթե զայրացել եք գորգի համար, ես ուրիշ տեսակներ են ունեմ։ Հայրիկ, պետք է պարել հարսնացուի հետ։ Մենք պայմանավորվել էինք, իմ հարսանիքի օրը ոչ մեկին չես ասի։ Այդպես պետք է փոքրիկս, հայրիկը պետք է դա անի։ Սարեցրեք! Ոչ, չեմ ուզում, չեմ ուզում! Սպասեք, սայնապաստակն է, որ փրկեց ինձ երեք, այն հսկայական թքապլիթի։ Այս նապոր… Բարև ձեզ, հրաշալի զգեստ է։ Շնորհակալություն։ Բաց թողեք։ Ճակատագիրը քո կողմից է, ես կօգնեմ քեզ գտնել ջրասամույրին, ինչպես ասում են, ծառայությունը ծառայության դիմաց։